Շարունակում ենք մեր եթերը, սիրելի հայրենակիցներ, ուրեմն քննչական կոմիտեի որոշման մասով ձեզ տեղեկացնեմ։ Հարգելի պարոն Պողոսյան, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության դատաբժշկական ուրեմն գործագիտական գլխավոր կենտրոնի տնօրենի պաշտոնակատար Ա. Պողոսյանին ուղարկվել է, ուղարկում եմ Հայաստանի Հանրապետության ուղարկել է քննչական կոմիտեին, ուղարկում եմ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների քննչական բաժնում քննվող թիվ 12-15-74-26 քրեական վարույթով տուժող Արման Գալստյանի վերաբերյալ կրկնակի դատաբժշկական փորձաքննություն նշանակելու մասին որոշում։ Խնդրում եմ հանձնարարել կատարել որոշման պահանջները։ Որոշում դատաբժշկական կրկնակի փորձաքննության նշանակելու մասին Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների քննչական բաժնի քննիչ Նարեն Նազարյանս վերանայելով վարույթումս քննվող թիվ 12-15-74-26 քրեական վարույթի նյութերը պարզեցի 2026 թվականի ապրիլի 23-ին ժամը 08:10-ին Արման Ալբերտի Գալստյանը ծնված 30/1990 թվականին բնակող քաղաք Երևան մի խոսքով հասցեն ՀՆԳ ոստիկանություն ՀՈԳ Էրեբունի բաժնում ներկայացրել է հաղորդում այն մասին, որ հոկտեմբերի 28-ին ժամը 04:00-ի սահմաններում քաղաք Երևան Սարիտակ 18-32 տան իր կնոջից Ռուզաննա Եղիազարյան Ալավերդյանի հետ ծնված 6 թվականի հետ հարցերի շուրջ ունեցել է խոսակցություն, որի ընթացքում կինը իր էմոցիաներին տրվելով գտնվելով ոչ ադեկվատ վիճակում, վերցնելով խոհանոցային դանակը, ասելով որ կսպանի եւ միաժամանակ մոտենալով ցանկացել է հարվածել Ագալստյանին, բռնել է նրա ձեռքը որպեսի կանխի հարվածը, որի հետևանքով դանակը դիպել է աջ ձեռքին եւ վնասվածք է պատճառել։ Այնուհետև Գալստյանը գրկել է նրան եւ այդ կերպ փորձել հանգստացնել, որի հետևանքով Ալավերդյանի մարմնի տարբեր հատվածներն առաջացել են ուրեմն կապտուկներ։ Դեպքի արդիվ 2026 թվականի մայիսի 17-ին քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության Էրեբունի եւ Նուբարաշեն վարչական շրջանների քննչական բաժնում քրեական օրենսգրքի 154-րդ հոդվածի 2-րդ մասի 4-րդ կետով նախաձեռնվել է թիվ 12-16-66-26 քրեական վարույթը։ Արման Գալստյանը որևէ տեղ բուժօգնության չի դիմել։ 2026 թվականի ապրիլի 23-ին ժամը 08:10-ին Արման Ալբերտի Գալստյանը ՆԳ ոստիկանություն ՀՈԳ Էրեբունի բաժնում ներկայացրել է հաղորդում այն մասին, որ հոկտեմբերի 28-ին ժամը 04:00-ի սահմանները մի խոսքով այդ նույնն է, երևի նույնը տպել է այստեղ, իրանց տպելու բանն է, շարունակեմ ստեղից։ Նախաքննության ընթացքում նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն եւ ստացվել է փորձագետի թիվ 076 եզրակացություն։ Փորձագետը ԱՍ Մարգարյանը առայն որ Ա. Գալստյանի ուշ ներկայանալու եւ բժշկական փաստաթղթերի բացակայության պատճառով որոշել մարմնական վնասվածքներ եղել են թե ոչ, հնարավոր չէ, քանի որ վնասվածքները կարող էին անհետ ապակինված լինել այդ ժամանակահատվածում։ Ա. Գալստյանի մոտ հայտնաբերվել են սպիներ աջ նախաբազուկ դաստակային հոդի եւ աջ դաստակի շրջաններում, որոնց առաջացման մեխանիզմը եւ վաղեմությունը Ա. Գալստյանի ուշ ներկայանալու եւ բժշկական փաստաթղթերի բացակայության պատճառով որոշել հնարավոր չէ։ Նկատի ունենալով, որ սույն քրեական վարույթի համար նշանակություն ունեցող պարզաբանման ենթակա որոշ հարցերի համար անհրաժեշտ են դատաբժշկական բնագավառի հատուկ մասնագիտական գիտելիքներ, ուստի ելնելով վերոգրյալից եւ ղեկավարելով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 41-րդ, 252-րդ, 253-րդ եւ 256-րդ հոդվածների պահանջներով որոշեցի թիվ 12-15-74-26 քրեական վարույթով նշանակել դատաբժշկական փորձաքննություն, որի կատարումը հանձնարարել Հայաստանի Հանրապետության ուրեմն առողջապահության նախարարության դատաբժշկական գլխավոր գործագիտական կենտրոնի փորձագետի, այլ փորձագետի, այսինքն նույն փորձագետին չէ, մեկ ուրիշ փորձագետին առաջադրել հետևյալ հարցերը. ինչպիսի մարմնական վնասվածքներ կան Արման Ալբերտի Գալստյանի մարմնի վրա, դրանց բնույթը, դրանցից յուրաքանչյուրի առաջացման մեխանիզմը եւ ծանրության աստիճանը, ինչպես առանձին, այնպես էլ միասին վերցրեց։ Երկրորդ, Արման Ալբերտի Գալստյանի վնասվածքները կարող էին առաջանալ նշված ժամանակին եւ նկարագրված հանգամանքներում, թե ոչ, այսինքն առաջացման մեխանիզմը, որը որ ես պահանջում էի։
փորձագետին իրավունք վերապահել, պատասխանել նաև այն հարցերին, որոնք թեև նշված չեն սույն որոշման մեջ, սակայն կարող են առաջանալ փորձաքննության ընթացքում, որոնց պարզաբանումը կարող է կարևոր նշանակություն ունենալ փորձաքննության լիարժեքության ապահովման համար։ Փորձագետին պարզաբանել Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 60-րդ հոդվածով նախատեսված իրավունքներն ու պարտականությունները եւ նախազգուշացնել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 504-րդ հոդվածով նախատեսված քրեական պատասխանատվության մասին։ Ուրեմն սա այսպես, սիրելի ժողովուրդ, մի վարքյան, այստեղ շարունակել։ Ուրեմն ինչ ասում է, եթե 2026 թվականի ապրիլի 17-ին Տուժող Գալստյանը ներկայացրել է դիմում առ այն, որ խնդրում է նշանակել կրկնակի դատաբժշկական փորձաքննություն սպեերի առաջացման մեխանիզմը եւ վաղեմության ժամկետը պարզելու նպատակով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 258-րդ հոդվածի համաձայն առաջինը, եթե փորձագետի եզրակացությունը թերի կամ անորոշ է, քննիչն իրավասու է նշանակելու լրացուցիչ փորձաքննություն, դրա կատարումը հանձնարարելով նույն կամ մեկ այլ փորձագետի։ Երկրորդ, եթե փորձագետի եզրակացությունը հիմնավորված չէ, հանձնաժողովային փորձաքննություն կատարած փորձագետները չեն հանգել միասնական հետևության, անթույլատրելի են ճանաչվել փորձաքննության ընթացքում օգտագործված ապացույցները կամ խախտվել է փորձաքննության կատարման կարգը, ապա քննիչը պարտավոր է նշանակել կրկնակի փորձաքննություն, դրա կատարումը հանձնարարելով մեկ այլ փորձագետի։ Կրկնակի փորձաքննություն նշանակելիս փորձագետին կարող է առաջադրվել նախկին հետազոտությունների ընթացքում կիրառված մեթոդների գիտական հիմնավորվածության հարցը։ Երրորդ, քննիչի նախաձեռնությամբ նախկին փորձաքննությունը կատարած փորձագետը կարող է ներգրավվել լրացուցիչ կամ կրկնակի փորձաքննության կատարմանը եւ տալ պարզաբանումներ, սակայն հետազոտական գործողությունների կատարմանը եւ եզրակացության ձևավորմանը նա չի մասնակցում։ Ելնելով այն հանգամանքից, որ փորձագետի կողմից չի տրվել վնասվածքի առաջացման ժամկետ եւ մեխանիզմ, սակայն միաժամանակ արձանագրվել է արկա վնասվածք սպիի տեսքով աջ նախաբազուկ դաստակային հոդի եւ աջ դաստակի շրջաններում, ուստի տվյալ պարագայում անհրաժեշտ է նշանակել կրկնակի փորձաքննություն, սպիի առաջացման մեխանիզմը եւ վաղեմության ժամկետը պարզելու նպատակով։ Հասկացաք, սիրելի հայրենակիցներ, ինչի մասին է խոսքը։ Ուստի ղեկավարելով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 41-րդ եւ 154-րդ հոդվածի առաջին մասով որոշեցի թիվ 12, 17, 54, 26 քրեական վարույթով Տուժող Արման Գալստյանի վիշտորցությունը բավարարել ամբողջությամբ։ Որոշման պատճենն էլ տրամադրել Արման Գալստյանին։ Սա էլ ուրեմն Էրեբունի եւ Նուբարաշեն քննչական կոմիտեի քննիչ Նարեն Ազարյանի եւ դատաբժշկական փորձագիտական ուրեմն գլխավոր կենտրոնի ուրեմն հետ կապված ձեզ տեղեկացրեցի։ Սիրելի ժողովուրդ, մնացածը ուրեմն ուզում եմ նաեւ տեղեկացնել ձեզ Հայաստանի Հանրապետության ոստիկանության գլխավոր վարչության ուրեմն տրաֆիկինգի ստորաբաժանման հետ կապված, որտեղ ես հաղորդում եմ ներկայացրել տրաֆիկինգի տարեր պարունակելու հետ կապված, որ ես կասկածանք ունեմ, ուրեմն այդ հաղորդման շրջանակներում, քանի որ հետ քննական մարմին է այդ բաժինը եւ գործը տեղափոխել է այդ մասով ես ճշտեցի, ուրեմն Արաբկիրի քննչական կոմիտե, այսօր կապնվել եմ Արաբկիրի քննչական կոմիտե, ճշտել եմ ով է քննիչը, ինձ այնտեղից ուրեմն տրաֆիկինգի բաժնից տեղեկացրեցին, որ ինձ կծանուցվի, ես հարցրեցի երբ կծանոթացվի, ասին երբ որ ծանոթացում, երբ որ չէ, ըստ էության։ Ես մեր պատկան մարմիններից, իրավասու մարմիններից խնդրում եմ, նաև հորդորում եմ ձեզ, խնդրում եմ խոսեք ըստ էության, գրավոր ծանոթումով, ժամկետներով, առանց ժամկետների ձեզ կծանոթվի, հա կծանոթվի, հասկացանք, երբ կծանոթվի, ժամկետ ասեք։ Ասեք 3 շաբթի կծանոթվի կամ չգիտեմ ամսի ես ինչ ամսին կծանոթվի։ Երբ որը որն է անորոշ ժամանակով քաղաքացին չի կարող գնա նստի սպասի, մինչև իրան կծանոթվի։
Բոլոր գերատեսչությունները, ուժային կառույցները եւ առհասարակ պատկան մարմինները, տեղական ինքնակառավարման մարմինները, առհասարակ օրենքը կարգավորվում է ժամկետներով։ Քաղաքացին պետք է ժամկետների մասին ստույգ տեղեկություն ունենա։ Ոչ թե քաղաքացուն ասեն, մենք ձեզ կտեղեկացնենք։ Հա, երբ կտեղեկացնենք, ձեզ կծանուցվի, հասկանալի է, որ կծանուցվի, երբ կծանուցվի։ Ես այսօր նորից անորոշ վիճակով մնալով, ուրեմն զանգահարել եմ Արաբկերի քննչական կոմիտե, ճշտել եմ, թե իմ տրված հաղորդումը, որը որ ես տվել եմ, ուրեմն նախկին 6-րդ վարչություն, այսօր Երևան քաղաքի գլխավոր ոստիկանության գլխավոր վարչության տրաֆիկինգի բաժնում տրված հաղորդումս ասել եմ, որ տեղափոխվել է, ես ճշտել եմ այնտեղից, ուրեմն Արաբկերի քննչական կոմիտե, ճշտել եմ քննչական կոմիտեում նման վարույթ նախաձեռնվել է, ասել եմ, որ ես այդ վարույթով ուրեմն հանդիսանում եմ տուժող, քննիչի անուն ազգանունը ուրեմն Վեներա Աղիկյան էր, թե չեմ հիշում տենց կոնկրետ ազգանունը, ասաց, որ վարույթ չնախաձեռնվելու մասին որոշում եմ կայացրել եւ այդ չնախաձեռնված վարույթը դեռ չի հաստատվել հսկող դատախազի կողմից։ Ինչ տեղեկացվեց, թե ով է հսկող դատախազը, ես վաղը դատախազությունից արդեն հիմա ուշ է ժամը, վաղը ես կճշտեմ ով է հսկող դատախազը, որ հասկանանք հսկող դատախազը վարույթ չնախաձեռնելու մասին որոշումը երբ է հաստատելու կամ չի հաստատելու, այսինքն վարույթ չնախաձեռնելու մասին պետք է կամ հաստատի կամ չհաստատի։ Հասկացաք, վարույթ նախաձեռնվի, դատախազը պետք է հաստատի, վարույթ չնախաձեռնվի, ելի պետք է հսկող դատախազը հաստատի։ Այսինքն, այն որ քննիչը որոշում է կայացրել, դա ոչինչ չի ասում։ Այն որ ասում է վերջնական դատախազի հետ քննարկման ժամանակ դատախազը պետք է հաստատի։ Էսի ուրեմն այդ մասով, մեկ էլ ես քննչական կոմիտեի քննիչներին խնդրում եմ եւ առհասարակ մեր պատկան մարմիններին յուրաքանչյուր տեղ որ զանգահարում եմ, որևիցե մեկը չեք ներկայանում։ Անկամ դատարան զանգում ես, ասում ալյո, հա ալյո, մի հատ ներկայացեք, այս ինչ, ասենք վարչական շրջանների քննչական կոմիտե, ասենք այս ինչան, այս ինչ։ Հարցնում ես ում հետ եմ խոսում, ասում դուք ում եք ուզում։ Մի հատ դուք ներկայացեք, պետք է անպայման ասես, մի հատ դուք ներկայացեք, ասում բայց դուք ում եք ուզում, նորից ասես, բայց դուք մի հատ ներկայացեք, ի պաշտոն է, անուն ազգանունով, որպեսզի քաղաքացին իմանա, ինքը ուր է զանգել եւ առհասարակ ով է իր հետ խոսում, հասկանում եք ինչ եմ ասում, սա սուբորդինացիա է, որ պետք է պահպանվի։ Զանգում ես չես իմանում, դու ուր ես ընկել։ Չեն ներկայանում, միջև զորով չես իրանցից։ Այն անգամ զանգել եմ Աջափյանքի դատարան, հավաքեք ներքին համար, հավաքում եմ։ Այս ինչ ասում եմ ում հետ եմ խոսում, նորից ում եք ուզում, ասում եմ դուք ով եք, մատ ներկայացեք, ասում եմ հա բայց դուք ում եք ուզում, նորից շարունակում եմ։ Այսօր էլ նորից նույնը։ Ամենայն հարգանքով, բոլորիդ նկատմամբ։ Ես ձեզ բոլորից շատ սիրում եւ հարգում եմ, բայց դուք սուբորդինացիան պահպանեք քաղաքացին, երբ որ զանգ է տալիս ձեզ։ Դա կապ չունի թաղապետարան կլինի, դատարան կլինի, ոստիկանություն կլինի, քննչական կոմիտեն կլինի, էական չի, երբ որ քաղաքացին զանգ է տալիս ձեզ, ներկայացեք ի պաշտոնե անուն ազգանունը, ոնց որ կարգն է պահանջում։ Սա իմ կողմից ձեզ խնդրանք է, պահանջ է եւ հորդոր է։ Ոչ միայն իմ կողմից, այլ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու կողմից։ Որպեսզի քաղաքացին ըստ էության իմանա ում հետ է խոսում։ Ուրեմն այս քննչական կոմիտեի հետ կապված այս նոր ուրեմն վարույթի չնախաձեռնվելու եւ տրաֆիկինգի բաժնի հետ կապված։ Ուրեմն բացի դրանից ես այս պահին շատ անհանգիստ եմ, շատ լարված եմ ու ամեն ժամ ես չգիտեմ իմ օրս ոնց անցնում, ժամս ոնց անցնում, ոնց եմ հաց ուտում, ոնց եմ քնում, ոնց եմ արթնանում, դուք հասկանում եք սիրելի ժողովուրդ։ Ամեն րոպե տեղեկատվությունով, Facebook-ով, լուրերով նայում ենք 48 հատ ուրեմն բան է, դրոններ են թռցրել, Մոսկվային են խփում Մոսկվա քաղաքին, Դնեպրապետրովսկին, Կրասնոդար քաղաքին, Վալբերիսի այդ պահեստներն է ուրեմն բան եղել, պաժարընկե Ամեն րոպե ես sense ախու վախի մեջ եմ, որ իմ երեխաներին հանգարց մի բան չլինի։ Սիրելի պատկան մարմիններ, իրավասու մարմիններ, սիրելի դատարան, դատախազություն, քննիչներ, խնդրում եմ ձեզ եւս մեկ անգամ հորդորում եմ, պահանջում եմ, պաշտպանեք իմ քաղաքացու իրավունքները, պաշտպանեք իմ երեխաների շահերը,
Պաշտպանեք իմ կնոջ շահերը։ Բերեք պատասխանատվության դաշտ, բերեք պարզենք, ճշտենք, ինչա տեղի ունենում։ Հասկանում եք իմ երեխաները այսօր ես 7 անչափահաս երեխաների հայր եմ։ Բազմազավակ ընտանիք է մեր ընտանիքը, օրինակելի ընտանիք է մեր ընտանիքը եղել։ Մենք ընկել ենք դժբախտության փորձանքի մեջ, որ յուրաքանչյուր ոգ կարող ընկնի այդ փորձանքի մեջ։ Այսօր իմ երեխաները գտնվում են ուրեմն վտանգի գոտում։ Այն երկրում, որ երկրում իմ երեխաները իմ կնոջ հետ միասին գտնվում են, այդ երկիրը այս պահին օրհասի մեջ է, պատերազմի մեջ է։ Ամեն վարքյան տարբեր ուղություններով ուրեմն հարվածներ են հասցնում, բալիստիկ հրթիռներով, դրոններով, բայրակթարներով։ Հիմա ինչ է, ես պետք է նստեմ, սպասեմ ժամ-ժամի, լեզուս պապանձվի Աստված ոչ անի, իմ երեխաներից որևիցե մեկին հանգարց մի բան եղավ, ես չգիտեմ ինչ կլինեմ, ես տեղում կմեռնեմ։ Շարժվեք, խնդրում եմ, արագ շարժվեք, խնդրում եմ ձեզ։ Մի բան արեք, սեկտը վրես փագել եք, ոտու ձեռս կապել եք, ես չեմ կարող ոչ մի բան անեմ, հասկանում եք, ես այսօր իմ կապերով ընդեղ էլ FSB-ի մարդկանց եմ խառնել, էլ ընդեղից լեսվինի կոմիտետի քննչական կոմիտե, ելեն, ես իմ կապերով, իմ ռեսուրսներով եմ ճշտում, իմ կինս Կրասնոդարից տեղափոխվել է, ուրեմն Նավարասից քրոջ տնից տեղափոխվել է, ուրեմն Պենզա քաղաք, 2 հարգանի տան մեջ է մնում։ Ով այդ տուն իրան տրամադրել, ինչ տան մեջ է մնում, ովքեր են ֆինանսավորում, ինչ առհասարակ տեղի ունենում։ Խնդրում եմ, բերեք Հայաստանի Հանրապետություն, իմ երեխաներին, իմ կնոջը մի ժամ շուտ բերեք Հայաստանի Հանրապետություն։ Ես էլ արդեն 9-րդ ամիսն է, դուք հասկանում եք։ Ամեն վարքյան իմ երեխաներին ինչ որ մի բան կարող է լինի, Աստված ոչ անի։ Ես ոնց կարամ sense նստեմ, սպասեմ, որ մեկն է ապահովագրված, ով ոչ քննչական կոմիտեն կարա դրա երաշխավորը լինի, ոչ Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը եւ որևիցե մեկը։ Հիմա խնդրում եմ, գործողություն արեք։ 10 օրենի է ձգվում, 14 օրենի է ձգվում, 3 օր նրան պիտի սպասենք, դատախազը հələ չի հաստատել, այն մյուս դատախազը նպատակահարմար չի գտնում, այն մյուսը sense ինչ է կատարվում, սա ինչ գալավալոմկա է։ Այս ինչ հանելուկ է։ Ուրեմն դուք մի հատ Ռուզաննա Ղևոնդի Ալավերդյան եւ 7 երեխաների չեք կարող բերեք Հայաստանի Հանրապետություն, բարձենք ինչ է տեղի ունենում։ Ինչ եք ինձ բռնության, բոլորդ նպաստում եք, ես հիմա բռնության ենթարկված մարդ եմ։ Տիկին Աննա Հակոբյան, դուք ընտանեկան բռնությունից եք խոսում, Նյու Յորքից նստած, ստեղ Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա ես բռնության եմ ենթարկված։ Ինչ կապ ունի ստեղ կինը կենթարկվի բռնության, թե տղամարդը կենթարկվի բռնության։ Սա ընտանեկան բռնություն է, հասկանում եք, սա հանցագործություն է։ Իսկ ինչ վերաբերում է կանանց աջակցման կենտրոն ընտանիք քայքայող գործակալական ցանցին, դուք հանցագործներ եք, դուք քայքայում եք ընտանիքներ, կոնկրետ ընտանիքներ եք քայքարում, դեղերի անունները ինձ ճշտելու են ասեն, դուք այնտեղ ձեր աջակից, ձեր շահառուներին, այդ կանանց, որոնք հայտնվում են ձեր կառույցում, ուրեմն, ձեր շահառուն են դառնում, դուք նրանց դեմ պայմաններ եք դնում, որը ինչպես նաև Հայաստանի Հանրապետության վարչապետի տիկին Աննա Հակոբյանը փաստեց այդ մասին իր ելույթում, իր խոսքում, որ հոգեբաններից մեկը ուրեմն նա ունի ինֆորմացիա, որ ասել է, եթե դու պայմանն է դրել դեմը, ասել է, եթե դու չգնաս ուրեմն ամուսնուդ մոտ, մենք քեզ այդ պարագայում կօգնենք։ Նրանք այդ ամեն ինչ անում են, որպեսզի մեծ գրանտներ, մեծ ֆինանսական միջոցներ բերեն Հայաստանի Հանրապետություն Եվրոպաներից, տարբեր կազմակերպություններից, հասկանում եք։ Սա մեծ գրանտային ծրագիր է, ընտանիք քայքայող, ուղղակի անունը դրել են կանանց աջակցման կենտրոն եւ այդ անունի տակ փողեր են լվանում։ Այս ինչ տնականությունն է, տանում եք մարդկանց դեղեր եք խմացնում, հուզական դաշտ անջատում եք, էշացնում եք։ Մարդիկ գնացել են իրենց տաններն են հետ վերադարձել, իրենց ամուսինները իրենց կանանց չեն ճանաչում։ Ասում եկել են, որ համարյա մի շաբաթ 10 օր էշացման մեջ էին։ Այդ կանայք են պատմում, որ իրանք այդ վիճակների մեջով անցել են։ Հա դուք իրենց այնտեղ լավ խնամում եք, ուտելիք եք տալիս, հագնելիք եք տալիս, շահագրգռում եք, 3 անգամ օրեկան սնունդ եք տալիս, հեռուստացույցը մինչև ժամը 11-ն եք թույլ տալիս, որ նայեն։ Ես ամբողջական ինֆորմացիային տիրապետում եմ։ Դրան դեմը բերում են ուտելիքը դնում են, ուրեմն իրանք դրան դեմից վերցնում են, Պարիսպապատ տարածքում եք պահում, Հայաթի մեջ կարելի է դուրս գալ, Պարիսպից դուրս չի կարա դուրս գա, տվյալ կինը բռնության ենթարկված շահառուն։ Տարածքը հուշ գախնի է, 2-3 հոգի ուրեմն կանայք են նրանց հետ ուրեմն հսկողություն բան անում, ինչ են անում, այդ կանանց հսկում, ծմենափոխով։
Ուտես դուք քանի օր երկար դուք պահեք, այդքան օր դուք ուրեմն հոնորար եք ստանում, գրանտ եք ստանում ուրեմն Եվրոպայից եւ այդ կազմակերպություններից։ Ես իմի չգիտեմ դուք Սորոսից եք հովանավորվում, թե եվրոպական այլ կազմակերպություններից, բայց դուք ուրեմն հայկական ավանդական ընտանիքները քայքայում եւ քանդում եք։ Լսեք, եթե դուք սա եկել է ձեր նպատակը նա է, որ դուք հայկական ընտանիքները քանդեք, այս գործակալական ձեր հանցավոր կապը, այս ինչ հանցագործների կանանց աջակցման 25 օր շարունակ դուք չբերեցիք իմ կնոջը իմ հետ առերեսման։ Վերջում չարամատորեն լկտիաբար բերեցիք առերեսման, փախցրեցիք տարակ բանի ոստիկանության շենքում գտնվող քննչական կոմիտեից։ Եվ ամսի 25-ից փախցնել տանելուց հետո ջեբն էլ հեռախոս եք դրել, երևում է հեռախոսը, որ ձայնագրվի խոսակցությունը, որ ձեր ձեռը պուլսի վրա լինի։ Շոու սարքեցիք, տանենք տուալետ լվացացնելու պատրվակով տարակ բանից տուալետից փախցրեցիք տարակ։ Այս ինչ խուժանություն է, այս ինչ լկտիություն է։ Պարոն Փաշինյան, ես ձեզ եմ դիմում, խնդրում եմ ձեզ, ուրեմն նմանատիպ կառույցների նկատմամբ ուրեմն չգիտեմ պետական վերահսկողության ծառայությունն է վերահսկողություն իրականացնում թե ով պետական ռեգիստրում մարմնում գրանցված է ուրեմն հասարակական կազմակերպություն կոչված է կանանց աջակցման կենտրոնի անպայման ցույցում տվեք թող գնան վերահսկեն սրանց գործունեությունը սրանք ինչ դեղեր են տալի ինչ հոգեմետ դեղեր հիմա անունները ինձ կասեն ես մյուս եթերի ժամանակ կոնկրետ անուններով կասեմ թե այդ կանանց ինչ դեղեր են խմացրել ու ինչ ու բոլորի SMS-ները իրենց ամուսնուն գրած երբ որ ես կարդում եմ նույն ձեռագիրն է այսինքն իմ կնոջ գրած SMS-ը որ ինձ գրել է եւ մեկ այլ ուրիշ բռնության չնայած իմ կինը բռնության չի ենթարկվել բայց ասենք թե նա է բռնության ենթարկվել նրա կնոջ SMS-ը կարդում եմ ուտես մի 6 հոգու նույն ձեռագիրն է ես էլ քեզանից չեմ վախենում ես էսի սենց ինձ ինչ որ բան է էդ էլ եթե պետքա եթերից ուրեմն կցիտեմ կկարդամ հիմա տենց կոնկրետ չեմ հիշում ինչա գրված Պատկերացնում եք 30 օրը բավականին ժամանակ է 40 օրը, որպեսզի հոգեբանորեն պատրաստեն այդ վիճակներին։ Երեխաներին եւս հոգեբանորեն պատրաստում են։ Անդեղ ասում են ամուսինդ գիտես չէ, քեզի դանակով դուսը ման ակալի, հենց դուս եկար քեզ հանգարց բանելով, այդ աստուն քեզի կսպանի, սենց կանին, հենց կանին, սենց վախացնում են, սենց բաներ են ասում, մենք քեզ ամեն ինչով կաջակցենք, ուզես դիմում գրի մեր մոտ մենք քեզ 6 ամսով կպահենք, մի տարով կպահենք։ Ոնց որ հիմա ես ձեզնից սիրելի քաղաքացիներ, ասենք որևիցե մեկից, ասենք նու ապրիմերու ճակերտների մեջ օրինակի համար պայմանականորեն, ասենք 3 միլիոն դրամ փող վերցնեն Պողոսից Պետրոսին պահելու համար։ 1 միլիոն դրամ օգտագործվի այդ Պետրոսին պահելու համար, այն 2 միլիոնը դնեմ գրպանս։ Փողերի լվանալու միջոց էլի պատկերացրեք կանանց աջակցման կենտրոն ուրեմն կոչվածի հենքի հիմքի վրա ուսես քայքայում են մարդկանց ընտանիքները ոնց իմ կինը 9 ամիս շարունակ իմ այդ բարտար չտրճեր ես ձենը նրա չլսեի դա բացառված բան է ես աբսուրդի շոկի մեջ եմ ուղղակի ինչ է տեղի ունենում ոնց մեր պատկան մարմինները վրոդիպի ինֆորմացիայի տիրապետում են Այսինքն հիմա ես որտեղ հաղորդում եմ տալի, ես կարամ նաև ակնկալեմ հետևյալը, որ այդ հաղորդման շրջանակներում իրանք ինֆորմացիա բլոկին տիրապետելով զանգում կապ են հաստատում իմ կնոջ քրոջ հետ, իմ կնոջ քուրը ընդեղից ավել պակաս դուրս է տալիս եւ ընդեղից հետո իմ կինս է ուրեմն նրանց հետ կապնվում եւ նաև երեխաներին են ներգրավում դրանում եւ նաև մորն են ներգրավում դրանում սրանով մեր պատկան մարմինները հիմք են վերցնում եւ վարույթ չեն նախաձեռնում Բայց հիմա ես ձեզ հարց եմ տալի, դուք կոնկրետ տեղյակ եք նրանց հետ ինչ է կատարվում, նրանք ինչի ազդեցության տակ են այս ամեն ինչը անում։ Այսինքն ես էլ ձեզ ասում եմ հետևյալը, որ իմ կնոջը վախացնելով, շանտաժ անելով, վիդեո նկարելով, ասելով որ նայի, եթե հանգարց, ուրեմն մորը ճիշտը պատմեցիր, քրոջը ճիշտը պատմեցիր, կամ սրան ասեցիր, կամ երեխեքդ իմացան, այս վիդեոն կընկնի սայթերը, սաղ կիմանան, դու աշխարհով մեկ խայտարակ կլնես, Արմանը քեզի ցանողական իրավունքներից կզրկի, երեխաներդ կթքեն երեսիդ, մի խոսքով նայի քեզ ինչ եմ ասում, խելոք ոնց ասում եմ, միլիմետր անում ես մեր ասածը ոնց ես ասում եմ, իմ ասածը ոնց ես ասում եմ ու ինքը շարժվում է նույն ձևով մորը խապում է քրոջը խապում է երեխաներին խապում է երեխաներին ներգրավում ասում ասա բալես այտենց չի եղել հենա քնիշն է զանգի հələ տես ինչ են ասում հենա տեսեք երեխեն էլ այդի ասում ըհը մամաս էլ ասում մամջան ցենց է եղել չէ հա քուրս էլ ասում всё պատկերացեք Եվ դուք կարծում եք որ ու այս հենքի հիմքի վրա հանցագործները թաքնված իրենց գործողություններ են անում Ու ինքը վերագրում են յանի Արմանը խանդի տակ է Արմանը գժերի տակ է Արմանը չգիտեմ ես ինչի տակ է Արմանը սենց է Լսեք, նորից եմ ասում, ուշքի եկեք, խայտարակ եք ելնելու, աշխարհով մեկ, մոլորակով մեկ։
Արա, այ լրփի տղա, քանի անգամ քեզ ասեմ, քանի եթերից ես քեզի զգուշացնեմ ու տեղեկացնեմ, արա։ Ինչքան ես քեզի զայի բերեմ, որ դու հասկանաս, որ դու ճանապարհ չունես, այդ տականք, պլստալու, սղալու, մի ձևի, կապ չունի։ Դու պետք է գաս պատասխանատվության դաշտ, դու պետք է պատասխանատվություն կրես, լսում ես։ Ես քո տան հասցնել գիտեմ, քո տեղն էլ գիտեմ, քո շարժն էլ է վերահսկվում, այ տղա, դու ոչ մի ձևի չես կարող փախանես։ Դու կամ պետք է ասես զակաս չի կտ ով է զակաս տվել, որ դու նման գործողությունների շարք ես ապահովել։ Կամ եթե զակաս չիկ չունես, դու ինքդ ես արել ու կակնիբուց ուզում ես սենց վիճակներ ապահովես։ Պրոստը իմ համար զարմանալու գիտեք որն է։ Այդ տվյալ անձնավորությունը իրանց ինչ է ներկայացնում, որ մի ամբողջ պետություն պատկերացնում ես, կարում է այսքան տեղերով ռուշկա քաշի, կարում է այսքան տեղերով ֆանար քաշի։ Ու հələ այսքան ժամանակ ձգվի, ոնց դուք 9 ամիս պատկան մարմիններ, ոստիկանություն, ուժային կառույցներ, քննչական կոմիտե, դատարան, դատավոր, դուք չեք կարող գործողություն անեք, Ռուզաննա Ալավերդյան բերեք ստեղ, ինչը Ռուզաննա Ալավերդյանը ընդեղի քաղաքացի է, երեխաները ընդեղի քաղաքացի են, երկհաղաքացիություն են, արտահանձնման խնդիր կա, ինչ կա, նրանք սիվոլիստ տուրիստներ են, էմիգրանտներ են։ Դուք նրանց մի քանի ժամվա ընթացքում կարաք բերեք պատասխանատվության Հայաստանի Հանրապետություն։ Ինչ եք դուք անում։ Ումն է պետք, որ դուք բերեք, չգիտեմ, 6 տարի հետո, կամ մեռնեն նոր բերեք, կամ մեկը մեկին խփի, մեկը մեկի հանդեպ հաշվեհարդար տենա, այս տենա, այն տենա, նոր դուք տեղներից հետ շարժվեք։ Հիմա դուք տանում եք, չեմ հասկանում, Արման Գալստյանին դեպի Արնայեղության, թե ում, թե ինչին։ Խիչ եք շարժվում, խիչ եք անհապաղ օպերատիվ գործողությունների շարք ապահովում։ Ինչն է պատճառը։ Մեկի ունքը քերծվում է, մեկի թևը ջարդվում է, մեկը մեկի վրա մի քիչ բարձր խոսում է, մեկը մի բան անում, վրրազ արագի մեջ ջուլի նման, թոփի ջուլի նման տեղ եք հասնում։ Արագ գործողություններ եք անում։ Հիմա ինչով է պայմանավորված ձեր այս գործողությունների շարքը, որ դուք ձեզ նման ձևի եք պահում։ Սենց ոնց որ ականջներները չլսի, աշկերները չտենա, չհասկանաք ինչա կատարվում։ Այսինքն ոնց որ հանցագործների համար պլատֆորմ ստեղծել եք։ Ինչա կանանց աջակցման կենտրոնը տես պրախոդ ունի Հայաստանի Հանրապետությունում, հա։ Այդպես ուժեղ է Հայաստանի Հանրապետության ուժային կառույցներից, դատարանից, դատախազից, դատախազությունից, երկրի ղեկավարից, բոլորից հետ ուժեղ է։ Պարոն Բաքոյան Ռուստամ, ձեզ եմ դիմում։ Իմ եզդի ազգի փոքրամասնության, ավելի շուտ ես եզդի չեմ, բայց ես եզդիներին շատ եմ հարգում սիրում։ Ես գիտեմ, որ դուք ազգությամբ եզդի եք, դուք եք կուրացիա անում, ամենայն հարգանքով։ Այդ կանանց աջակցման կենտրոնները, մի հատ ճշտ եք հասկացեք, այդ ով հետ ինչ կապ ունի։ Կանանց աջակցման կենտրոն, ես ձեզ եմ ասում, ձեզ դատի եմ տալու բոլոր ատյաններով, դուք ընտանիք եք քայքայում, ռեալ, հիմա նստել եք ընտանիք եք քայքայում, ընտանիքները եթե անգամ ընտանիքների մեջ հակասություններ ա եղել, կռիվ ա եղել, կամ իրար չեն հասկացել, կամ ինչ-որ անախորժություն կա, կամ թյուրիմացություն կա, պետքա պետությունը նպաստի իր բոլոր տեսակի նպաստավոր պայմաններով, գործողություններով, որպեսզի մարդիկ վերամիավորվեն, հաշտվեն, անգամ որ գնում ես բաժանվելու, միջև բաժանվելը հաշտարարի գրասենյակ կա, որտեղ որ որոշակի ժամանակ 2 ամիսա չեմ անում այնտեղ ինչքան է միջև մարդիկ իրար հետ հաշտվեն լինում է որ գնում են բաժանման հայտ են ներկայացնում բայց հաշտարարը նրանց հաշտեցնում է եւ նրանք ուրեմն բանա նրանց որոշումից հետ են կանգնում իրենց որոշումից եւ չեն բաժանվում բայց դուք հիմա ինչ եք անում լավ 9 ամիս իմ կինը իմ երեխաները իմ տեսադաշտից դուրս են ինչով են զբաղվում ինչ են ուտում ինչ են անում նրանց հետ ինչ են անում իրանք ինչ կտանքների են ենթարկվում իմ կինս ինչ լարված վիճակների մեջ է ինչ վախերի մեջ է նրանք օգտագործում են ինչ են անում ես ոչ մի բանից տեղյակ չեմ Սեկտը վրես փակելը ես չեմ կարող դուրս գամ ասենք ինչ եք արել դուք հիմա դուք ռեալ Արման Գալստյանին ձեր Հայաստանի Հանրապետության քաղաքացուն դրդում եք հանցագործության ռեալ բոլորը դրդում եք ձեր անգործությամբ ձեր ժամկետներ չասելով անորոշ պահելով օպերատիվ գործողություններ չանելով օբյեկտիվ հարցին չմոտիկանալով Հիմա մի հատ պալանի գործ լինի, մի հատ սինթետիկ կրիստալի կամ չգիտեմ ես իմ ինչի վրրազան են ցեքսա խառնում իրար մեխին տաս։ Այդ ոնց է լավ, մի րոպե, մի օրվա մեջ զենքը վերցրեցիք, մի օրվա մեջ 72 ժամով ինձ ձերբակալեցիք, որոշումը կայացրեցիք, 2 ամիս շտեվեց դեբոնացում արեցիք տարակտավիկ դատարան, ինձ մեղադրյալ ճանաչեցիք, նրան ուժեղ ճանաչեցիք։ Արագ, սենց հապչեփ օրգանիզավատարած, գծած նախորոք, սաղ տեղը տեղին։ Բայց ես 9 ամիսա, որ ես բռնության եմ ենթարկվում, նույն 195 հոդված իմ կնոջ վրա դրած, 194 հոդվածը նաև հոգեներգործություն, չգիտեմ էլ այդքեն առաջնային գնահատականը տենց տվել, լավ, ինչևից է դատարանը արդեն ծանրության մակարդակը որոշի իջացնի։ Բայց լավ, ինչի՞ չեք դուք հիմա այս հարցով անհապաղ բանանում։ Այդ ով այդ Ռուզաննայի մեշկը։
Ով է տենց մեջ կանգնե, որ այս ամեն ինչը սենց անում է, հա? Ես գիտեմ ով է մեջքը, բայց ես հələ էլի իտո չեմ հանրայնացնում, բայց նորից եմ ասում, արա, պորնիկի ծնունդ, բոզի տղա, անունտել եմ տալու, արա, ամբողջ մոլորակով նկարատել եմ դնելու, դու խայտարակ ես լելու ամբողջ մոլորակով մեկ, վերջում էլ կանդալները, ձեռնաշղթաները գցելու են, ուրեմն թևերիսը, պռոշները ասֆալտին ասում եմ քսելով, չոքացրած բերելու են Հայաստանի Հանրապետություն։ Այ կեղտոտ մախտարի մեկը։ Գնա իրեք երեխեքիդ վերցրու կնգատ գրգի, քնի արա կնգատ հետ։ Լսում ես արա։ Հերու մնա արա, դու քակես կերը գլխիցդ մեծ, մի ուզում ես կակնի բու, ցնցի բժշցնես, յալու անես, ուլու անես, մի ձևի տակից պլաստաս արանքը ճղես ելնես, չի ստացվելու արա կոմոդ, ասում եմ ինցիպիլիար, պալիգրաֆ սարքելով, դու պետք է անպայման հարցաքննվես, դու պետք է անալիզ հանձնես, ներում, բեկում չկա արա, մի ամիս կձգես, 6 ամիս կձգես, 2 ամիս կձգես, մի տարի կձգես, դու տեղ չունես փախանելու, ինչքան դու ժամը ձգես, այ բթամիտ անասունի ծնունդ, դու այնքան քո վիճակը բարդացնում ես, հասկանում ես, մի պատիտակ կսատկես շանթուլի պես, դու էլ չես հասկանա քո հետ ինչ տեղի ունեցավ, մի իմ համբերության բաժակը լցրու արա, Այդ տերորիստներ, արա, դուք տերորիստ եք, արա, օրը ցերեկով, ես լենուբոլ աշխարհում, ես տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացած աշխարհում, արա, դուք ես ինչ եք անում, արա, դուք լրիվ բոզի տղա եք, արա, անաստված եք, արա, դուք խիղճ, աստված, եկեղեցի, արա, ոչ մի բան դուք չունեք, արա, սրբություն, իկոնա, օջախ, դուք ես ինչ եք անում, արա, ով պետք է քո հետույքը փրկի, արա, ով է քո ворը փրկելու, արա, այ լրպի տղա, արա, հանի հետ աղջկան, իր երեխեքի հետ միասին, արա, իմ երեխեքի հետ միասին, արա Ուղարկի Հայաստանի Հանրապետություն արա, մի պահ կվի այդ կուլիսների հետևից քեզի դիր Ալֆոնսի տեղ, Յանի Կակնիբուց, Ռուդոլֆի, Ջոկերի պես տակից պլաստաս արանքից դուրս գաս։ Ցեղովդ մեկ արա խայտարակ եմ անելու քեզ ասում եմ, այդ տականք։ Փախ չես կարանես, Ռուզան, վեր կա ծնդեղից որտեղ որ հիմա վեր ես ընկած, մի լսի քեզ ինչ են խապստալի, փող, մող, լավ տուն, լավ կյանք, սենց կանենք, նես կանենք, պատմությունը մի ձև կլղոզենք, էս կանենք, Արման հետո որ իմանամ մյուս անգամ, նայ ինչ եմ դաժե մտածել ու արտահայտվում եմ, Եթե անգամ քեզ այդ կանանց աջակցման կենտրոնում կարա նմանատիպ բան լինի, ես տենց ինֆորմացիա ունեմ։ Եթե սուրոգայթ մայրի, փոխնակ մայրի առաջարկ են քեզ արել, եւ դու պայմանագիր ես կնքել, որ յանի սուրոգայթ մայր դարձի, այնտեղ քեզ $500,000 փող կտանք, $100,000 փող կտանք կամ $400,000 փող կտանք, 9 ամիս պայի այդ երեխային կրծքի տակ, տեսել են երեխեքը սիրուն են, բանման, մտածել են դե իրանք էլ հարուստ մարդիկ են, ասենք խոսքի օրինակ տենց իրանք լինում է էլի որ բարերարներ են լինում, գրանցում են, որ տվյալ աջակցման կենտրոնում եթե տես կանայք են լինում, եթե համաձայնություն են, կարգում պայմանագիր են կնքում սուրոգայթ մայրի, փոխնակ մայրի, գաղտնիությունը ապահովում է, իրավաբանորեն, ուրեմն նրանց անվտանգությունը ապահովում է, պատկերացրեք սիրելի ժողովուրդ, ուրեմն երեխային ծննդաբերում է տալիս է տերերին, գումարը վերցնում է ու նոր ստեսություն ձեզ։ Եթե անգամ նման ուրեմն արարք ես արել, ասա ինձ դրա մասին զանգի հետս կապ հաստատի։ Եթե անգամ այդ արարքը արվել է այդ լրբի տղու գծածով, որ էսի անենք, հետո դու Արմանին խափես կասես, էսի ես ինչ էս մարդ, էս կոմենկո մարդ չկա, էսի զուտ արել էին, որտեղ որ ես քեզ ասեին, դու չէր թողի, էսի մեր լավի համար եմ արել, էսի արել եմ, որ մենք լավ ապրենք, լավ տուն ունենանք, լավ տեղ ունենանք, լսի ես թքած ունեմ, ուզում ես 100 չամադան փողով արի, թքած ունեմ լյուբոյ փողի նոմինալի վրա տան վրա, տների վրա, լավ ավտոների վրա, ինձ առնել անհնար է, ինձ որևիցե մեկը, որևիցե իրա փողով, օլիգարխ կլինի, ով կլինի, ոչ մեկ չի կարա ինձի իմ սկզբունքին հակառակ գնա։ Ես քեզ ասում եմ, վեր կաց այդ տեղից այդ որտեղ որ ես, ու հելի արի տուն։ Հետ առաջ մի ժամ էս կողմ, մի ժամ են կողմ, ամեն ինչ քաքի պես սենց հլնելու է, ջրի երեսով է թա պարզվելու է։ Ոչ մեկ չի պլստալու սրա տակից։ Եթե միջև ինձ ամբողջ կյանք պետք կլինի, որ սա պարզեմ, միջև վերջին թելով պարզելու եմ։ Տարբերակ չունեք դուք։ Վեր կաց երեխեքից վերցրու բեր, մի թող որ ես իմ միջոցներով անեմ այդ ամեն ինչը։ Ես չեմ ուզում իմ երեխեքին անգնավորցնեմ, չեմ ուզում իմ երեխեքին վախցնեմ, չեմ ուզում իմ երեխեքը ստրես ապրեն իմ գործողությունների շարքը ապավելու հետևանքով։ Ձեզ Հայաստանի Հանրապետություն բերելու կամ այդ քո տեղանքից մեկ այլ ուրիշ տեղ տեղափոխելու միջև ես հասկանամ ստեղ ոնց եմ անում այս ամեն ինչը։ Խնդրում եմ պատկան մարմիններ, ես ձեզ եմ դիմում, եւս մեկ անգամ խնդրում եմ, ճղվա արդեն 9 ամիս նույն բանն եմ ես ձեզնից խնդրում։ Նստել եք թախտից, սպասում եք բախտին, զանգում եք Ռուզաննայի մեր, Ռուզաննայի սենցը, ինչ եք դուք անում։
Բերեք դրանց տեղ Հայաստանի Հանրապետություն։ Ռուզաննա, ես քեզի մատով, եղունգով չեմ կպնի։ Եթե անգամ կասկածանք կա մտավախություն կա, թող ոստիկաններ դնեն իմ հետ։ Թող գանք այրոպորտում դիմավորեն, թող հսկողություն իրականացնեն, ուրեմն մեր տան վրա հարց չկա, թող գան ամիսով, տարիով հսկողություններ բանանեն։ Եթե անգամ վախենում ես, որ գաս, մի վախեցի, հելի արի, ես քեզի մատով չեմ կպնի։ Ինչ ասում եմ պետք, գումարա, ինչա, ես խնդրում եմ քեզ, կապնվի իմ հետ, երեխաներիս հանի կապի։ Մի արդեն ամիսի երկրորդ ամիսն է դու իմ հետ երեխաներիս հետ կապի չես անել։ Ես դրանց ձենը չեմ լսել։ Սա ես ինչ սադիստություն անմարդկայնություն ես չեմ հասկանում։ Սադիստ ես աղջիկ ջան։ Ոչ երեխաներիս մասով դատական որոշում կա, ոչ քրեական գործ կա, ոչ ծնողական իրավունքներից զրկված եմ։ Ոչ մի բան, ԶԱԳՍ-ով ամուսնացած 7 երեխաներին հայրություն ճանաչած, լսի դու ով ես, որ իմ երեխեքին տանես զրկես ինձանից անգամ հեռախոսի կապի միջոց 2000 կիլոմետր հեռու թույլ չտաս խոսամ։ Լսի դու անասուն ես, կելքդ միտքդ վրիցդ գնացել, հա։ Այսինքն քեզի ես վիճակներին եմ բերում, որ վաղը ինչ անի Արմանը քեզի, Արմանը քեզ վնաս տա, իրանք էլ Մարսեն, Արմանին էլ տանել Բերդ, իրանք էլ իրանց արածը Մարսեն չի ստացվելու արա ձեր մոտ։ Ես իմ կնգան վնաս չեմ տալու։ Ես իմ կնգան շատ սիրում եմ, ես գիտեմ, որ իմ կնիկը զոհ է այս ամեն ինչի մեջ։ Զոհ, ձեր նման հանցագործների զոհն է։ Իմ կինը զոհ է։ Դու բջի տղա, այդ ումը որ կապել ես, քո կապելով, հեսա բանիներ Արտաշատի անձնագրային բաժնի պետին էլ են գնալու տեսնենք։ Պահանջենք, հասկանանք, տեսնենք ինքը ոնց այդ անձնագրերը 7 հատերեխու անձնագիր տվել։ Քննիչները ինձ ասում էին Արման դատարանով կալանք դիր երեխաների վրա, որ հանգարց չհանի երկրից դուրս։ Իմ մտքով չանցավ, ես չմտածեցի, որ կարող է տենց քայլի գնաս դու։ Ռուզաննա, քեզ է վերաբերվում։ Ես ինչ լկտիություն արեցիք դուք սենց սաղովի իմ նկատմամբ, ես չեմ հասկանում, որ պակասավոր եք արա դուք։ Վերկացեք արեք, նորից եմ ասում, վերկացեք արեք, իմ մահն եք ուզում, ես չեմ հասկանում։ Այսինքն այս ընթացքում ես մարդը կարար էթար իրան մոստից կծեր, կարար էթար կախվեր, այսինքն իմ ադեկվատությունը, իմ հավասարակշռվածությունը, իմ համբերության հետ եք դուք խաղում, հա, բռնարար, դագաղը դնեմ բռնարարին, այ բռնարարը դուք եք բռնարարը, որ հիմա ինձի բռնանում եք 9 ամիս շարունակ, լկտիաբար չարամտորեն, աներձակս հեռախոս չի վերցնում, չի պատասխանում, կապի դուրս չի գալի, բանը զոնքաճը հետս կապի չի դուրս գալի, կնոջս մայրը չի պատասխանում հեռախոսից կացի գորի 9 ամիս շարունակ, լկտի քուրը լսի հայկուշիկ, 6 տարի անցտի, 10 տարի անցտի դու ինձնի շնեղանաս, քիթու մրցիցդ բերելու եմ ես քո, տականք դու պատասխանատվության ես ենթարկվելու, դու թույն ու թարախի մեկն ես դու, ես չգիտեմ դու ոնց ես ներքաշվես ամեն ինչի մեջ, բայց սաղ կպարզվի, բայց հանգարց չմտածես, որ դու պատասխանատվություն չես ենթարկվելու, դու այնքան լկտի ես, որ անգամ մարդիկ ստեղ քեզ քո հետ կապնվում են, իմ լավը ցանկացող ընտանիքի, հայ ընտանիքի լավը ցանկացող մարդիկ, ասում են հիմա լավ ինչ որից եղել է, էլի ասում են Բարիշեն եղբոր ֆռում ասած անում, ասում իրանք մեկը որ Բարիշեն էլ ասում իրանք երջանիկ չեն ապրի։ Դու այլ լկտի ծնունդ, դու ես որոշելու իրանք բանկ ապրեն թե չեն ապրի, երջանիկ ապրեն չեն ապրի։ Քեզով հեռագիր տվես բաբշե։ Հա? Քեզով բաբշե հեռագիր տվես, քեզով քաքեց մեր ընտանիքի մեջ։ Դու 16 տարի ընդհանրապես չես եղել մեր ընտանիքի մեջ։ Ոչ մեծ շնորհավորել ես ամուսնության կապակցությամբ։ Ոչ 7 հատ երեխա եմ ունեցել, 7 երեխեքի շնորհավորել ես, որ իրանք ծնվել են, որ իրանք կան։ Ոչ ճանաչել ես, դեմքով տեսել ես այդ երեխեքին։ Ոչ հեռախոսիդ համարն ենք ունեցել։ Լրիվությամբ անծանոթ մարդ ես դու եղել մեր ընտանիքի, մեր կյանքի, մեր կենցաղի համար։ Դու մեր կենցաղում գոյություն չունեցող երևույթ ես, ворդ երևույթ։ Այսօր քո նման ճիճուն Կոնոմ պզուկոտ ճիճուն, մտել է մեր ընտանիք իր ռուսական տեքստով, ռուսական մենյուով, գործ տվող, զայվլենի գրող։ Այ մուսր, դու այսօր վեկալեմ ես, զանգում, բռնել ես տալի մարդուն, անմեղ տեղ արա, որ ես համ Աստծո առաջ եմ անմեղ համ օրենք երա, շիզոֆրենիկ, դու ընտանիք ես կանդում, այ հայրական անես կս թափի քո ընտանիքի վրա, քո սրբության վրա, քո վրա, քո երեխեքի վրա, ոնց որ դու ես իմ երեխեքի ծնծի այդենց Ղարիբ պահե, այդ ընձնձի սենց ցավերի մեջ ես դրե, այդ ընձ ղարիբը մնաս դու քո ընտանիքից, քո բալեքից, քո ընտանիքից քթնես։ Այն Աստծո են ամեն ինչը թափի քո ընտանիքի վրան։ Վերևն Աստված կա, օրենքի ինչ կանի, որ ինչ կանի, որը ոնց կանի, բայց վերևն Աստված կա։ Եթե օրենքից չեք վախենում, Արմանից չեք վախենում, գոնե Աստծուց վախեցեք, արա Աստված ունեցեք, այ անարխիղներ արա, այդ տականքներ արա, դուք ես ինչ եք արա, դուք ադրբեջանցուց թուրքից բետար եք արա,
Այդ թուրքի ծնունդներ արա 9 ամիս արա էր մարդին չես թողում մի տարուկ եսքան առաջի քայլերը իմ երեխոց ես չտենեմ արա դուք ձեզնից ինչ եք ներկայացնում արա հա ով եք դուք արա ով եք դուք ինչ եք ձեզնից ներկայացնում դուք արա Պորնիկի ծնունդ եք արա անարխիստ սադոխիստ մազոխիստ եք ինչ եք դուք вообще արա Ոնց մարդուն չթողեց իր երեխոյ հեռախոսով շփվի մարդու երեխուն հեղափոխես դեմը կայնես աշկովունքով անես թե մարդը երեխան ինչ պետք է իր այդ խոսա Իմ գյոզալ երեխեքիս լսող հնազանդ ենթարկվող խելոք հանգիստ բարեկեցիկ սարքեք լոճո բերան ճոր թված ոնց ուզի խոսանես բարեր ընձի ասի ես ցանդապեմ գլխիս կրիշկեն տրնի վրիցս Ինչ հատեք դուք ձեր քաքերը փագեք ձեր այբը ձեր արածը փագեք տակ ծկակնի բուս ծասկա դմփոց անեք երբ միջև երբ մի ամիս 6 ամիս միջև երբ պետք է ես ամեն ինչն ավարտ լինի չեք հասնելու ոչ մեկը ձեր նպատակին հայկուշիկ իրա ղևոնդ նորո արա ով ուզում եք ելնեք լրբի տղա դու չեք հասնելու իմ կնիկը ինձանից չի բաժանվելու ուզում որով մեկ բոմբ գցեք Ուզում Աստված սատանի ձեռը բռնած գա, մոռացեք արա, մոռացեք այլ լրբի ծնունդներ, այդ աղջկան ոչ մի ճամփով ոչ մեկը չի կարա տանի, չեմ թողի, բաց չեմ թողի, մի տարի կանցնի, 6 տարի կանցնի, բաց չեմ թողի արա, թողեք ես իմ ընտանիքի երջանիկ ապրում եմ ես ինքս իմ համար, իմ հոգսով, իմ հավով, իմ ճվով, իմ պրոբլեմներով, ինչ եկաք մտակարը իմ ընտանիքը խառնիկ իրար արա, սենց խառնաշտորիկ արա, գեղեցիկ ընտանիքը, ամբողջ աշխարհը գիտի արա, մենք ինձ սիրով ընտանիք ենք եղել արա, ինչ լավ ենք ապրել արա Դուք եկաք մտակ ես ինչ արիք մարդու ընտանիք արա ձեր 2 կոպեկ փողի համար արա փողով ծախվածներ արա 2 արծաթով ծախվածներ արա Ձեր աստծուն ուրացել եք արա 2 կոպեկի համար այլ լկտի տականքներ արա Ռուզան նորից եմ քեզի հորդորում խապսի չեթաս կուտը չուտես հանգարս մենք սես կանենք արմանիննես կանենք հələ մի քիչ անցնի հələ մի քիչ ինքը խախանդվի ինքան ես խախանդեմ ինձ չի կարա հակառակը դուք ինձ մի ժամ ավելացնելով ինձ ագրեսիվացնում եք ավելի ինձ բորբոքում եք արա մի ժամ շուտ իմ հանգստությունը իմ երեխեքն են իմ կինս է իմ ընտանիքս է լսում եք իմ երեխեքին Իմ ընտանիքին ուղարկեք Հայաստանի Հանրապետություն Ռուզան հելի ոչ մեկին մի լսի հելի երեխեքիդ վերցրու արի այդ պատերազմի այդ կրակի տակից հելի արի մոտես արի տուն թող սաղին Ռուզան Նայ քեզ զգուշացնում եմ մի տարարնա հեղության դու հիմա շատ վտանգավոր ապասնի խաղ ես խաղում ու ձեզ ասային դուք եք այս խաղի մեջ ներքաշվում Ես պետությանն եմ հիմա հորդորում բոլոր պետական մարմիններին Աստված ոչ անի իմ երեխեքից մեկին բան լինի Հանգարց մեկին բան լինի բոլորդ պատասխանատվություն եք կրելու բոլորդ երեխեքից մի ժամ շուտ խնդրում եմ ձեզ աղաչում եմ ձեզ երեխեքից բերեք դուք էլ ընտանիքներ ունեք դուք էլ իմ եղբայրներն եք իմ քույրերն եք իմ հայազգի ներկայացուցիչներն եք ես էլ ձեր աղբերն եմ ձեր երկրի տղեն եմ ես ձեր սաղից հավը տանեմ ինձ մենակ մի թողեք արա սրա մեջ Կամ բացեք սահմանը սեկտը, բացեք ես գնամ իմ միջոցներով, ես բերեմ իմ երեխեքին, իմ կնոջի, իմ ընտանիքին։ Բացեք սեկտը վրիցս հանեք։ Այս սեկտը վրիցս հանեք։ Ռուզան սպասում եմ երեխեքը, հիմա սպասում եմ, ասա թող զանգեն հետս խոսան։ Տիկին Նարեն Նազարյան, կապնվեք դրա քրոջ հետ, այդ հայկանաշի հետ, ասեք թող տեղանքը ասի իրա քրոջ հետ կապ հաստատի, քրոջն ասի Ռուզանին կնոջս, որպեսզի երեխեքիս հետ պարտավորեցնեն կապ հաստատեն իմ հետ։ Այս ինչ լկտիություն է, ես չեմ հասկանում սպլաշնոյի։ Մարդու սաղ թաղում եք դուք չեմ հասկանում։ Արա լրբի տղա, արա աջալդ եք եմ աջալդ չի տալի, արա դագաղի հողի տակ ես ուզում հետ ես պարկես, արա ինչ ես ուզում դու ուզնից։ Վերջ տուր արա, վազնանցի արա Մեկա չի լինելու, չի դառնալու Մորդ որնել ճղվի չի դառնալու արա Լսում ես քեզ ինչ եմ ասում Երգին գեդին կպնի իրար Չի կարա բացարվածա Լսում ես քեզ ինչ եմ ասում Իմ սկզբունքը Իմ հոգին անկոտրուն է Իմ հոգին անկոտրուն է Լսում ես քեզ ինչ եմ ասում Ոչ մի ձևով չի ստացվելու Իմ կինը իմ հետ մահու գերեզման ապրելու է, իմ ընտանիքը իմ հետ ալնելու, իմ ընտանիքը չի բաժանվելու, իմ երեխաները իմ կողքն են լինելու, մենք միասնական ապրելու ենք սիրով եւ երջանիկ։ Այ ընտանիք քայքայող, ընտանիք քանդող հանցագործներ, դուք հանցագործ եք։
Դուք ոչ adekvat, ոչ հավասարակշռված խելագարներ ու խենթեր եք, որոնք իրանք ուզում եմ չուզումների համար, իրանք կերած քակերի համար, այսենց ուզում են կակնիբուս տակից դուրս գան։ Արա դուք հասկանում եք, դուք Գալստյան Արման եք խոսում, այ ուռու գլուխներ։ Կարող եք գիտեք ես ձեր համար գումի շուկայի վալոդիկն եմ, արա։ Այ հորթեր, ես ուրտեղ եկեք եկապե։ Նորից հույսս դուք եք, պատկան մարմիններ։ Պարոն Փաշինյան, հույսս դու ես, արա, այսքան ժամանակ, այս 9 տարի է, ես էլի ձեզ եմ եկե ընտրել, ով ինչ ա խոսացել, ով ինչ ասել, ես ձեզ ոչ ասել եմ Նիկոլ Դավաճան, ոչ էլ ձեր դեմ պռոցիվ խոսացել եմ, ոչ մի բան, մինչև առեսօր ես ձեզի հավատացած, հեղափոխությանը ուրեմն հավատացած մնում եմ կամ ու տենց էլ շարունակում եմ մնալ անգամ այս իմ հետ sense նման վարվելու պարագայում։ Խնդրում եմ, արագ այս հարցին լուծում տվեք։ Այսքանը սիրելի ժողովուրդ, հուսով եմ, որ արագ կարձագանքեն իմ եթերին, իմ այս հոգեհուզական վիճակը, իմ վիճակները կհասկանան, բոլորդ է նորից եմ ասում, օջախ ունեք, ընտանիք ունեք, հասկանում եք ինչա տեղի ունենում։ Պետք է ես իմ երեխաների նկարներն էլ ցույց տամ, իմ կնոջ նկարներն էլ ցույց կտամ, աշխարհասփյուր հայերին եմ դիմում եմ բոլորիդ աջակցության կարիքն ունեմ։ Ես արդեն 18 միլիոն դրամ փող եմ ծախսել։ Այս երկրում ինչքան հյուրանոց կա, այդ հյուրանոցներում եմ քնում, պատկերացնում եք։ Օրեկան մի ախպերը 300 եվրո, մեկը 100 եվրո, մեկը 200 եվրո, հասկանում եք, ես ոչ կարող եմ աշխատեմ, ոչ մի բան, այսպես առավոտ դուսը բացվում է, այս քնչական կոմիտեն, այն դատարանը, այն հայցադիմումը, ու ցենց 9 ամիս շարունակ։ 9 ամիս շարունակ։ Ընկերյանի տունը ընդեղ է փակ, վեշերս ընդե, սրա հեր ընդեղ է, կա դուրը փակել է, վեշերս լցել է մեջը։ Այս խոլերա հորն է առղրգել են ստե։ Որ այդ հասան երկու բար խոսած վիստու պատալնի 10 կիլոմետր ջարդես գանգնի ջեբդ ասեն հա տանեն Արմանին փագեն չի ստացվի արա ձեր մոտ Արմանը հավասարակշռված այլ լկտիներ դուք չեք կարող Արմանին մանիպուլյացիայի ենթարկեք պրավացի ռվտանեք սադրեք որ Արմանի գլխին սարքեք կակնիբուս կողեք բերտ էթա չի ստացվի արա լսում եք Արմանը օրենքը սիրում է Արմանը օրենքը հարգում է ու դուք գալու եք օրենքի առաջ պատասխան տակ Բոլորդ գալու եք օրենքի առաջ պատասխան տակ իմ կնոջը այս վիճակին դնելու համար, իմ 7 երեխեքին այս վիճակի դնելու համար, ուրեմն շահագրգռելու, փողով, կոմֆորտով, մնացածով, խապսեր տալու, վիդեոներով ցավցնելու, մյուսերը շանտաժներ անելու համար։ Չի ստացվելու ձեր մոտ։ Լսում եք։ Ոչ իմ կնոջը Ռուզաննային բժշկցնեք, ոչ նրան ոչ նրան։ Ես ոչ զադնի եմ դնելու, ոչ հանգստանալու եմ, ոչ էլ համակերպելու եմ, ոչ էլ կաղղելու եմ։ Մտքներիցդ հանեք, մոռացեք, լրբի տղեք, ու եթե մի քիչ էլ շարունակեք, սաղիդ բոզի տղա դեմքերը, հանելու եմ դնեմ ամբողջ մոլորակով մեկ տենան ձեզի։ Ժամի ձգեք, դուք տեսեք ես ձեր նման բոզի տղեկի դեմքերը ոնց եմ դնում, ու դուք ոնց եք մոլորակով մեկ խայտարակալում։ Այն գալասավոյներով ինձի ուղարկած հայոյանքները, այդ դրանք սաղ Լսում եք, սա ամեն ինչ հանելու եմ ջրի երես, ինչ է կարել, ոնց եք վարվել իմ կնոջ հետ, ինչ է կարել, ինչ պայմաններով, որը ոնց է ստացվել, որ թվից ով իմ հետ ոնց է ծանոթացել, ոնց է եկել ներխուժ այդ ամեն ինչը, ոնց է կազմակերպվել, սա բոզի տղա պատմելու եմ, մասկետը տրաքելու է, հանի այդ աղջկան ուղարկի տուն, այդ երեխեքի հետ միասին, Ալֆոնս չխաղաս, գնաս սիկտիրելի կնգատ գրգի ապրի արա, պորնիկի տղա, միջև տենան կուարցը ոնց ենք լուծում Իմ կնգան հենց հիմա ուղարկի տուն, իմ երեխեքի հետ միասին։ Թե չէ նորից եմ ասում, ոռն ու բերանդ մեկ կանեմ, ոռն ու բերանդ, չես հասկանա քո հետ ինչ տեղի ունեցավ։ Կապ չունի, որ իմ սեկտը ստե փագա։ Չմտածես, որ իմ սեկտը ստե փագա, մենք ընդ մարդիկ նախորոք չենք ասել, կուրսի չեն, ձեռները պուլսի վրա չի, բոլորի ձեռներն է պուլսի վրա, այդ ես եմ, որ թույլ չեմ տալի, որ որովից է մեկը գործողություն անի։ Որովհետև ես հիմա լծված եմ եւ հիմնված եմ միայն Հայաստանի Հանրապետության օրենսդրության, օրենքի եւ օրենքի շրջանակներում միայն այս խնդիրը կարգավորելու եւ այս դժբախտության մեջից դուրս գալու։ Եթե ես ուզենայի այլ նպատակներով այս գործողությունն անեի, մի րոպեում, այսպես mən ձեռով ճտացնեմ, 2 րոպեում դու չես հասկանա, ասում եմ քո հետ ինչ կատարվավ։ Կուզես 6 հոգով ֆռա, կուզես 16 հոգով ֆռա։ Այդ Ռուսաստան տեղ, լսում ես, արա հասցետ ունենք, սաղ ունենք, ամեն ինչ ինչ որ կա, քեզի ոչ փողն է օգնելու։ Լսում ես, ոչ մեկ չի օգնելու։ Դու ունես պղծություն ես արա, այ պիղծ, պղծից ցրտված։
7 երեխեքից գողնես օրգանիզovat անես կազմակերպես հարիվի ուղեղը ուտես բժշկցանես վախցանես շանտաժներ անես դառնում չի դառնում այս կետից այն կետից նման բան կա նման բան չկա չի դառնում մի դառնում արնստանես այդ պորնիկից թռած ունես մտածես հանգած կարող է մոտդ անցնի էտի արա հա կապիկ լրտի տղա չի ստացվելու արա մոտդ վերջին անգամ եմ ձեզ զգուշացնում ժամը չթողեք վրեն թմի Թե չէ որ խաչը գլխիցս թռավ, ասում եմ, շատ վատ կլինի ձեր վիճակը։ Իրա, կնոջս մորն եմ ասում, խելքի արի։ Այդ ալկաշ ուղեղդ խելքի բեր։ Լսում ես քեզ ինչ եմ ասում, չիկուշկե թող, խելքի արի։ Արայ ուռոդ նորո, աներձակես եմ ասում։ Այդ որ գնացած դկալուչ ես ձգում, այ սուկա։ Դու մի հատի մետ ես ու թամծոնս չկապնվես արա։ Դու եսով ես արա, լակոտ արա 8 տարեկանից ես եմ քեզի մեծացրել արա, դու իմ հետ նա չկապնվես, անգել ես կանանիքի խելքին արա, ով ինչ ասում, ոնց ասում, ես քեզ էլ եմ վերբով կարե, համբալ։ Զանգի հետս կապնվի արա, կռասնադար որդե որ ես արա, լսում ես, զանգի հետս կապնվի, արագացրու։ Ուղեղը տեղը բեր արա, կամ ստեյքերերը, կամ են մնացածը կամ ձեր, էսով եք արա, սաղը օխայ ձերձերի բռնած, իրար բերան թակացես ինչ անասունություն եք անում, ու դու կարծում եք կարող ես սրատակից դուրս գալ, կարանակ արման նախույ պաստատ անեք, կամ մի ձևի արմանին հանգարցնես ուպակովկա անեք, անես բժշկցնեք արա։ Պորնիկներ արա ամեն մեկը գնացեք ձեր հավով ջրով, ձեր տան վարձով ու ձեր մնացած պրոցեսներով կարող եք ընտանիք կառուցեք, վերամիավորեք, օրինալ գործարեք արեք, չեք կարող անեք սիկտիրել եք արա ձեր ընտանիքներով ապրեք արա, խեք մտե ընտանիք քայքայում ձեր խորհուրդներով, ձեր ոգևորելով, ձեր ֆիթմատալով, ձեր սենսով, ձեր նենցով արա, կամ ձեր բանով ինչ են ասում, անտարբերությամբ անգամ Անտարբերությունն էլ է հանցագործություն, բայց եթե մի բանի նկատմամբ դու անտարբեր ես, ուրեմն դու հանցագործ ես։ Նամանավանդ այդ մի բանը, երբ որ քո հարազատի նկատմամբ է տեղի ունենում։ Բա դուք նստել եք ինչ, հնդկական կինո եք նայում, թուրքական կինո եք նայում, 400 սերիանոց, գավյոտա եք նայում, միջև ինչ էլի, միջև տնակ կինոյի մեջ իտեղեն հաղթում է թե պարտվում է, ով է մեռնում, ով է սաղմնում։ Հետո օխայ նստեք ձեր համար վայելեք, ասեք արա դե որ մենք ասում ենք, դե ինքը պետք է սենց անել, դե ինքն էս պետք է անել, գիժեք սաղը տարա։ Գիժեք այ խապնվածներ։ Ինչ եք շնչե, ինչ եք կերե, ինչ եք ծխե մնաց այդ տակը դուք արա։ Ինչի տակ եք դուք, պլանի տակ եք, կրիստալի տակ եք, ինչ հորս ցավի տակ եք դուք արա։ Խելքի արեք, ռուզան խելքի արի, մի ժամ շուտ սիկտիր արա սաղին, թքի սաղի վրան, հելի այդ երեխեքին վերցրու արի տուն։ Ռուզան ցավը տանեմ, հելի արի տուն։ Ես քո մեջքին 2 ձեռով մեջքիդ կանգնած եմ արա, քո մազը չի կարա ծրվի, լսում ես, ով ինչ քո նկատմամբ բարել է, ով է օգտագործե, ոնց է օգտագործե, ոնց է խապստվե, ոնց է կիքսվե, սաղի մաման գլացնենք։ Ամենավերջի ձևերով։ Դու հելի արի տուն, ոչ մեկին մի լսի, հրաժարվի իրանց փողից է, իրանց տրված քեզ պայմաններից է, կոմֆորտից է, մի վախեցի շանտաժ կանեն, վիդեոն ցույց կտան քեզ կանեն, ինչ ուզում եք ցույց տան անեն։ Դու ռիսկով դուխով հելի արի տուն, երեխեքիդ վերցրա զանգի կապնվի ինձ արի տուն։ Սպասում եմ ես քեզ, շուտ արա, արագացրա, իմ համար ժամը տարի է ֆռում։ Արա դուք էլ լսում ես իրա, եթե ուզում եք ես ձեզի ներեմ, կնոջս որն է խոսքը։ Ինչ որ միտեղ ներեմ, գոնե մոստ թողեք որ ներեմ ձեզի։ Վաղը ասում եմ, ոչ ոստիկանությունը ձեզի կփրկի, ոչ քնչական կոմիտեն, ոչ դատարանը, ոչ սկորին, այլ լրբի ծնունդներ։ Էլ բարուտար չեմ խոսա ձեր հետ։ Բար չեմ թրջի, չեք կարա արդարանակ մոտես։ Հիմա ձեզ շանս եմ տալի, եթե դուք ուզում եք փրկեք իրավիճակը, այդ պատերազմի դաշտից այդ գյուլի բերից իմ երեխեքին վերցեք, ասա աղջիկ ջան, հելի երեխեքի հավաքի գնա տուն։ Պետքա դու էլ իրա, հելի աղջիկա վեկալ թորներից, քո թորներին վեկալ, եկեք տուն, եկեք մոտես։ Նորո հելեք եկեք քրոջդ վեկալ, հելեք եկեք Հայաստան։ Լսում եք ձեզ ինչ եմ ասում, ոչ փողի մասին մտածեք, ոչ մի բանի, ամեն ինչն էլ կկարգավորեմ ես։ Սաղ կա։ Հելեք եկեք, այսքանը սիրելի ժողովուրդ, լավ մնացեք, հուսանք լույսը բացվի բարին հետը, տեսնենք վաղը ինչ տեղի կունենա, ինչ ենք անում, որից ոնց ենք սկսում։ Այս պահին նորից ես իմ մարդիկ որոնողական աշխատանքներ են տանում, որ տենան ուր դեղ են, ինչ են, ոնց են։ Տեղ են փոխում, ես իմ ինչ են անում, ուզում ես մոլորակի ծերը գնալ, բանը, ջոմոլունգմա սարի գլխին, այդ ուր պետք է փախնես, կամ ինչ փախնելու բան կարա։ Վերջացրեք այս կլոունադան, վերջացրեք այս դժողքը, այս մղձավանջը, արագացրեք, շուտ արեք։ Այսքանը սիրելի ժողովուրդ, լավ մնացեք, կհանդիպենք, ես ձեր սաղից ցավը տանեմ։ Շատ շնորհակալ եմ, գոհ եմ սաղից հետ, զգացված եմ։ Ամեն ինչի համար, 24 ժամ ինձ զանգելու համար, այսքան SMS գրելու համար։
Այն վիդեոն մի օրվա մեջ 131,000 պրասմոտր ա տվել, այդքան մարդ գրում, զանգում, տենում, ես ձեր սաղի կյանքին մեռնեմ։ Ես էլ ձեր համար այսպես ոնց որ դուք եք իմ համար վիզ դնում, այսպես իմ մասին մտածում, մտահոգ եք, ես եք 24 ժամ ձեր խոնարհ ծառան եմ, սիրելի ժողովուրդ, իմ հայ ժողովուրդ, ես ձեր կյանքին մեռնեմ։